Հոգեբան Անես Մարտեն Լյուգանը գրական աշխարհին հայտնի դարձավ 2012-ին մայրական արձակուրդի ժամանակ։ Երեկոյան հյուրասենյակում նստած մայրական քնքշությամբ հետևելով իր առաջնեկի Սիմոնի խաղին ու ամուսնուն մտքով անցնում է թե ինչ կպատահեր իր հետ, եթե նրանց կորցներ։ Այդ միտքը նրան դրդում է վեբ գրել, որն Amazon-ում տեղադրելուց 3 շաբաթ անց ամենաընթերցված գրքերի ցանկում գերազանցել էր նույնիսկ մոխրագույնի 50 երանգները էրոտիկ վեբին։ Գրական հաջողությունիցս հետո որոշեցի թողնել հիվանդանոցային հոգեբանի աշխատանքն ու սկսեցի գրիչը ձեռք սառնել։ Ֆրանսուհի հոգեբանը 10 վեպի հեղինակ է։ Հոգեբանի ձեռագրով շարադրված նուրբ ու զգայուն սյուժեներով ու երկխոսություններով Լյուգանի հերոսներն անմիջապես հարազատ են դառնում ընթերցողին։ Պատճառներից մեկն էլ այն է, որ 44-ամյա գրողը իր կյանքի կրեդոն համարում է սերը։ Ամուսնուն Գիոմին հանդիպել է 19 տարեկանում, մինչև հիմա անբաժան են ու միասին բնակվում են ամուսնու ծննդավայր Ռուենում։ Գրում եմ սիրո պատմություններ երջանիկ ավարտով, բայց գիտեմ, որ զույգը եւ հասարակ ընտանիքը երջանիկ է, երբ ամեն օր միմյանց մասին հոգ են տանում ու ջանում են պահպանելու սերը։ Թթվածի նման անհրաժեշտ է, որ միջանցնային տարածություն թողնեն, որ հետաքրքրությունդ չկորցնես։ Հոլիվուդյան պրոդյուսերները 2015-ին արդեն գնել են Լյուգանի երջանիկները, ընթերցում են եւ սրճում բեսսելերի էկրանավորման իրավունքը, որ աշխարհին կինոլեզվով պատմեն Իռլանդիայում կյանք վերադարձող ֆրանսուհի Դիաննայի պատմությունը։ Ստեղծագործական անձնակազմը հաստատվել է, թեև ֆիլմի նկարահանումը ընթացվեց COVID-ի պատճառով։ Անյեսը սակայն լիահույս է, որ իր առաջին վեբն այնուամենայնիվ մի օր կտեսնի մեծ էկրանին։